Delegasyon ne? Smart'tan size taze kartol sanıyor. Երկիկա, այս տարի կա հակին բերք, թեզը ծանաս կարտոլնում ոչ ինչ, լավ է, կային, իմի չենք այդ կան, իչ կար այսի հարցը պաստրացավ, դորամարը չենք արդը, դեղիակ չենք կեմերում, նուք չենք 60 կապեք, 70 կապեք, բայց ուր է չէ գարեն բերցը, պրոստի գիտես ինչով է, ազդե որ սա դուսելո մարդիկը մենացել նան, աշկադամ չէ գա, գերը դիտի մուզես չէ գա, ուր դիտի մուզես, դուսեր չել է, ժողորդ ուր դիտի մուզես. Ոչ ինչ ինչ սրետն է, գիտնը չտի միշտի իլ ինչ չէլի ասաց գիտի. Մեր գեղեգել են գիտեք ինչ ձևի է, որ մեծ քան հեկտարներ, 10-15 այդնան, մեծ այդոնք իրենց կլենքներ ունին ամեն տարվա, թե չէ իսման 15-20 սոցանողները, այդման պատահական կամ իրենք գիտանում, կամ չրեն պատահական գնոշ դիրաստը, Այմի պանին է, կարտոլն է, հավգիտն է, աժան կարնին, բայց խանդեք մտնիս ալուր է, շակերը, լուբոյ մտերքը, սաղը թանգել է, մեկին դասը, չէ պետ կանիս կուզես տիր, կնախանուտ դարդակ կուկարս չտեմ միշ կարնես, պեպիջի ծելավ Bu